ხარჩეი მეთქოფთუნ ორი მაჟნერ ართუნ Բաքվի բանտում պահվող հայերազմագերին մարտիկի երգն է երգում։ Ադրբեջանի հանրային հեռուստաընկերությունն է ռազմագերիների մասնակցությամբ տեսանյութ հրապարակել։ 14 րոպեանոց ռեպորտաժում 44-օրյա պատերազմից հետո խծաբերդում գերեվարված գյումրեցի պահեստազորայիններն են և 2021 թվականին Գեղարքունիքի սահմանագծից գերեվարված երկու զինծառայողներ։ Ադրբեջանցի լրագրողը հայ ռազմագերիներին ներկայացնում է որպես դիվերսանտներ։ Գիտեք, երբ դրսում է, ես գիտեի, որ դա մեր հողերն է, մեր տարածքն է, մեր հայրենիքն է։ Եվ Հայաստանում եթե ոչ բոլորը, ապա շատերը այդպես գիտեն։ Հիմա չգիտեմ, բայց նախքան պատերազմը այդպես էր։ Արդեն 3 տարի ես Հայաստանում չեմ, բայց նախքան պատերազմը այդպես էր։ Երբ փոքրուց երեխային սովորեցնում են, որ սա քոնն է, սա քոնն է, ուրեմն նա սովորում է, որ դա իրենն է։ Հայ դիվերսանտների անհավանական հայտարարություններն առաջին անգամ։ Այսպես վերնագրված տեսանյութը քարոշչական է և առաջին հերթին ուղված է միջազգային հանրությանը, ցույց տալու, որ Բաքվի բանտերում հայ ռազմագերիները լավ պայմաններում են պահվում։ Կարծում եմ, մարդու իրավունքների եվրոպական դատարանում հայ ռազմագերիների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող իրավապաշտպան Սիրանուշ Սահակյանը։ Իհարկե, հոգեբանական առումով այս տեսանյութերը ազդում են մեր հասարակության վրա, սակայն ես կարծում եմ առաջնային սպառող դա հենց միջազգային հանրությունն է, երբ իրավական գործընթացներում կամ քաղաքական արենաներում նրանք վկայակոչելու են հայ ռազմագերիների ինքնախոստովանությունը, որ գոհ են և շնորհակալ են։ Մյուս կողմից սեփական հասարակությունն է, որտեղ ռեպորտաժները նախ և առաջ ցուցադրվում են Ադրբեջանում և հասարակությունը այլ հարցերի վրա կենտրոնանալու փոխարեն նոր ատելության դրսևորումներ է տնում հայերի հանդեպ։ Տեսախցիկների առաջ տղաները վստահեցնում են, որ թեև դատապարտված են ազատազրկման, բայց գոհ են բանտի պայմաններից, ադրբեջանցիների վերաբերմունքից։ Նաև ասում են, որ անհամբեր սպասում են, թե երբ են հանդիպելու ծնողներին, կարոտել են նրանց։ Հույրերս, բարեկամներս, ընկերներս, բոլոր ծանոթներս, բոլորը սպասում են, բոլորը ինչ կարգավիճակում ենք, դե պարզավոր մենք ծապակալված ենք, խոսենք ներկապային շատ ամեն ինչ նորմալ է։ 2022-ին Հայաստան վերադարձված նախկին ռազմագերիներից մեկը Factor TV-ի հետ զրույցում ասաց, որ լավ գիտի, թե ինչպես են ստեղծվում այդպիսի տեսանյութերը։ Ադրբեջանի ձեռագիրը չի փոխվել, իր գերության ժամանակ էլ նման տեսանյութեր պատրաստել են։ Սկզբում նախապես պատրաստված տեքստերն են տալիս, նկարահանման մասնակից դարձնում նրանց, ովքեր կարողանում են լավ կրկնել դրանք։ Ըստ մեր զրուցակցի, այն պնդումը, թե բանտային պայմաններն ու ադրբեջանցիների վերաբերմունքը լավն են, իրականության հետ որևէ կապ չունի։ Այն ժամանակ ընդհանրապես պայմաններ չկան, եթե որևէ հանդիպում կար, թե գուզ իրենց օմբուդսմենի հետ պետք է հանդիպեր, իրենք տեղափոխում էին այլտեղ, որտեղ ավելի լավ պայմաններ կան, այնտեղ էին հանդիպումներ կամ նկարահանումներ անում։ Ընդհանրապես այդ խցից դուրս չեն գալիս, այդ կիրտում մնացածը կարմիր խաշն է բերում, այսինքն ամեն խցին բաժնում են 5-5 կրկեր, կարտում են, հետո հաջորդ կարմիր խաչի գալուց կարմիր խաչի աշխատակիցները փոխում են դրսերը։ Նույն ժամանակ դրանց հիմա չգիտեմ, բայց չեմ կարծում այն կանը լինի, որ ասենք գրադարան կարանային խցից երկումը չունես, ընդհանրապես խցից դուրս չես գալիս։ Տեսանյութում նախկին ռազմագերու պատմաստերի հակառակ պատկերն է։ Ներկայացվում է Բաքվի բանտում հայ ռազմագերիների առօրյան։ Նրանք գիրք են կարդում հանգստանում, բայց ակնհայտ է, որ նախապես պատրաստված տեքստեր են ասում։ Բացի դա, Բաքվի բանտերից վերադարձած տղաներն էլ պատմել են, որ սպառնալիքների ներքո են խոսել, կամ արտահայտությունը սահմանափակված է եղել նաև հարազատների հետ տեսաուղերձների նամակագրության ժամանակ։ Իմ կարծիքով սկզբունքը դրել էին այս խաղաղության վրա, իբր որ Հայաստանում ցույց տային, ավելի շատ դա Հայաստանի լսարանի համար էր, որ այստեղ մարդիկ տեսնեին այդ ամեն ինչը ու իբր թե հասկանային, որ ադրբեջանցիք այնքան է վարը չեն, որ նրանք լավն են, ուղղակի տարիներ շարունակ մեզ են ներգրավել, թե իբր իրանք վարն են, բոբո են, բայց դեպես տղաներն են ասում, որ մեզ հաց են տվել, ինչ են տվել։ Դե հայ դաժը նույնիսկ դիվերսանտ են, բայց դաս լավ պայմաններում են պահել։ 2022-ին հայրենադարձված նախկին ռազմագերին վստահ է, հայրենադարձումից հետո նույն այդ տղաները լրիվ հակառակն են ասելու, իսկ հայրենադարձումը ըստ նրա ուղիղ կապ ունի խաղաղության պայմանագրի կնքման հետ։
Ադրբեջանն այսօր պիտի եվրոպական դատարան ներկայացներ տեղեկություններ ավելի քան 10 օր առաջ առևանգված երկու հայ զինծառայողների մասին։ Արդյոք նրանք գերու կամ այլ կարգավիճակով Ադրբեջանի տիրապետության տակ են, ինչ պայմաններում են պահվում։ Մարտական հենակետեր սնունդ մատակարարող երկու հայ զինծառայողների առևանգման փաստով Հայաստանը շուրջ մեկ շաբաթ առաջ էր հրատապ տարբերակով դիմել Ստրասբուրգի դատարան, միջանկյալ միջոց կիրառելու պահանջով։ Դատարանը հետաձգել է որոշման կայացումը, միևնույն ժամանակ տեղեկատվություն պահանջելով Ադրբեջանից։ Դրանք ամբողջացնելուց հետո կորոշի կիրառել անհապաղ միջոցներ թե ոչ, բայց մինչ որոշման կայացումը Կարմիր խաչի միջազգային կոմիտեն չի այցելել առևանգված հայ զինվորներին։ Իրավունք ունի միայն թե Բաքվի թույլտվությունն է անհրաժեշտ, ասում է Սիրանուշ Սահակյանը։ Հիմա Ադրբեջանը նաև այս տեսանյութը ներկայացնելով կարող է ցուցադրել, որ պայմանները լավ են, կյանքի եւ ֆիզիկական անձնամխելիության սպառնացող իրական վտանգներ չկան։ Եվ Եվրոպական դատանը պետք է փոփոխի իր քաղաքականությունը ձեռնպահ մնալով անհապաղ միջոցներ կիրառելու պրակտիկայի։ Ադրբեջանը առևանգված հայ ռազմագերիներին դիվերսանտներ է անվանում։ Մեկ ամիս առաջ էլ Հայաստանի սահմանը հատել էին երկու ադրբեջանցի զինծառայողներ, նրանցից մեկը մեղադրվում է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի պահակին սպանելու համար, մյուսը դատապարտվել է 11.5 տարվա ազատազրկման սահմանն ապօրինի հատելու և ռազմամթերք փոխադրելու համար։ Սահակյանն ասում է, այս փուլում նման տեսանյութի տարածումը կապված է նաև ադրբեջանցի դիվերսանտների Հայաստանում լինելու հանգամանքի հետ, քանի որ Ադրբեջանն անվտանգային միջոցառումների համար դիմել էր մի հետ, այս դատարանը մերժել էր, համարելով, որ ադրբեջանցի զինծառայողները Հայաստանում չեն ենթարկվում խոշտանգումների, իսկ հայկական կողմի դիմումները դատարանը բավարարում է։